Pirlus Prime Residence. Jerevani norkentrona. Ինչ էր իրենից ենթադրում, այսինքն համայնքային կարգի պահպանման կամ քաղաքացիներին ինչ էր այդ ամենը ենթադրում? Այսինքն զգուշացում էր, որպեսզի նման արարքներ թույլ չտան մեր ժողովուրդը, ինչի մասին որ դուք խոսում եք, բայց ի՞նչ թե ինչից էիք խոսում, չեք խոսացել, իսկ ինչ է տեղի ունեցել ոստիկանության կողմից, ինչ որ մտեղի է ունեցել, հանգիստ կանգնած զրուցում են, ոչ մի արտարոց բան չկա, այս պահին ծառայություն ենք իրականացնում, Աստված տա սենց էլ ավարտվի, Աստուծ խոսեցիք, մայրաթորում էիք մի քանի օր առաջ, ինչ զգացողություններով էիք գնացել մայրաթոր, երբ ընդամենը ամիսներ առաջ արգելել էիք վեհապարի մուտքը ոստիկանության խոչընդոտմամբ դեպի Սարդարապատ։ Ծառայության հետ էր կապված, արգել չի եղել վեհապարի մուտքը, եկեք այդ մասին չխոսենք, դա ծառայության հետ է կապված, եղել ժամանակի խնդիր է եղել, բայց եկեղեցու հետ կապը մշտական եղել է մեր, ոչ մի կապ չունի, որ այս ընթացքում տվյալ անձի հետ ինչ-որ ծառայության հետ կապված, գործունեության հետ կապված, մենք միշտ էլ պահել ենք, ես նախկինում ասել եմ, որ եկեղեցականների հետ, սրբազանների հետ, բոլորի հետ կապ ունենք, պահել ենք, ամեն շաբաթ կամ կիրակի հաճախում ենք եկեղեցի մոմ ենք վառում, ոչ հավատացյալ մարդիկ ենք եւ բոլոր ոստիկանները, ինչ որ մեկի մոտ կարծիք կլինի ոստիկանները եկեղեցի, բոլորից շատ ենք հավատում երևի։ Միջադեպերից հետո ձեր եւ Բագրատ Փազանի միջև խոսակցություն չի եղել, փորձել արդեն ամենը, ինչ կա ձեր եւ Բագրատ։ Երբևիցե չի եղել, արդ չի եղել հանդիպելու։ Հանդիպելու դեպքում պատրաստ եք իր հետ ասած հաշտություն։ Ինչ անել, ինչ հաշտություն կնքելու, քանի որ ձեր հարաբերությունները լարված էին Բագրատ Փազանի հետ։ Լարված չի եղել, ինքը իր գործին, մենք մեր ծառայությունն ենք իրականացրել, եթե իրենց նորմալ պահեն, ինչի պիտի լարված լինի, եթե հանգիստ լինի ամեն ինչ, ինչ ունենք լարված հարաբերություններ պահելու, ինձ թվում է լարված չի լինի, շարունակությունը կտեսնենք, բայց ասեմ, որ ոստիկանությունը բացառապես օրենքի սահմաններում է գործելու։ Thank you.